Բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ համար բերել եմ հետաքրքիր և համեղ նախաճաշի մի տարբերակ, որը կալորիաներով շատ քիչ է, համեղ է և պատրաստված է բոլորովին բնական բաղադրիչներով։ Նրբաբլիթները կքաղցրացնենք բնական մթերքներով, չենք օգտագործի շաքարավազ, այդպես համ ավելի կալորիաներով քիչ կստացվի, համ ավելի համեղ և բնական։ Այս չափաբաժինը 1-2 հոգու համար է, այսօր ձեզ ցույց կտամ քիչ չափաբաժնով, ցանկության դեպքում կարող եք կրկնապատկել բաղադրատոմսը։ Նրբաբլիթները պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 100 գրամ բանան, 1 ճաշի գտալ բուսայուղ, 40 գրամ բրնձի ալյուր, 100 միլիլիտր կաթ, 2 ձու, 1 ճաշի գտալ մեղր և 1/2 թեյ գտալ փխրեցուցիչ։ Երկու ձուն առանձնացնում ենք դեղնուցը սպիտակուցից տարբեր ամանների մեջ։ Սպիտակուցը դնում ենք մի կողմ, որպեսի լավ հարենք և ստանանք բեզե։ Սկսում ենք սկզբում պատրաստել դեղնուցը։ Խառնում ենք բոլոր բաղադրիչները։ Սկզբում դեղնուցի վրա ավելացնում ենք կաթը, հետո բուսայուղը, հետո հերթով բոլոր բաղադրիչները կավելացնենք մեղրը, փխրեցուցիչը, 40 գրամ բրնձի ալյուրը նույնպես կավելացնենք և 100 գրամ բանան։ Լավ խառնում ենք բաղադրիչները, որպեսի խմորը դառնա համասեր։ Ինձ մոտ ձուն տնական է, դրա համար իմ նրբաբլիթների գույնը շատ բնական դեղին է ստացվել, իսկ խանութից գնված սովորական ձուն մի փոքր ավելի դեղնությունը քիչ է ստացվում։ Լավ խառնում ենք բաղադրիչները և ավելացնում ենք բանանը։ Ես բանանը չեմ տրորել, բայց եթե դուք չունեք հարիչ, որով կարող եք հարել, կարող եք բանանը տրորել։ Ես երբ որ պատրաստում եմ դեղնուցով խյուսը խմորը, հետո անպայման հարիչով մեկ անգամ հարում եմ, որպեսի բանանը ամբողջությամբ լուծվի, մանրանա։ Իսկ հետո սպիտակուցը հարում ենք այնքան, մինչև կդառնա բեզը։ Ճիշտ է, մի փոքր քիչ է 2 ձվի սպիտակուցը, բայց էլի կստացվի։ Լավ խառնում ենք, հետո դեղնուցի զանգվածը նույնպես հարիչով խառնում ենք, որպեսի բանանը ամբողջությամբ մանրանա։ Երբ արդեն դեղնուցը դարձել է համասեր, ավելացնում ենք սպիտակուցին։ Արդեն սովորական էլեկտրական հարիչով կարիք չկա հարելու, պետք է հարենք ձեռքով, որպեսի սպիտակուցը բեզեն շատ չնստի։ Ձեռքով խառնում ենք ձեռքի հարիչով և նախապես չկպչող տապակը լավ տաքացնում ենք։ Շատ պարտադիր է, որպեսի տապակը լինի չկպչող և բուսայուղ ավելացնելու կարիք չկա։ Տապակի մեջ ոչինչ չեք ավելացնում, միայն թողնում եք, որպեսի շատ լավ տաքանա, հետո սկսում ենք հերթով պատրաստել նրբաբլիթները։ Արդեն ինձ մոտ տապակը բավականին տաք է, լցնում ենք թույլից մի փոքր ուժեղ կրակի վրա և 1-2 րոպեում ամեն նրբաբլիթը պատրաստ է լինում։ Սա շատ համեղ նախաճաշ է, կարող եք նախաճաշել հետաքրքիր, համեղ, քաղցր, բանանի փոխարեն նաև կարող եք օգտագործել արմավ, տարբեր ընդեղեն նույնպես կարող եք ավելացնել, նույնպես շատ համեղ է ստացվում։ Այս համեղության բաղադրատոմսը ինձ փոխանցել է իմ սննդաբանը, որը որ բավականին կալորիաներով քիչ է, համեղ է, կշտացնող և բնական քաղցրությամբ։ Ուրիշ քաղցր ավելացնելու կարիք չկա։ Կարող եք նաև բանանի փոխարեն օգտագործել արմավ, նույնպես շատ համեղ է ստացվում, բնական քաղցրությամբ նրբաբլիթներ։
Ահա եւ վերջ։ Այսօր էլ այսպիսի համեղ արագ նախաճաշ ներկայացրեցի ձեզ։ Փորձեք եւ վստահ եմ դուք էլ անպայման կհավանեք այս համեղ բաղադրատոմսը։ Իսկապես շատ համեղ է ստացվել։ Քաղցրի կարիք ընդհանրապես չի զգացվում։ Շաքարավազ, շաքարի փոխարինիչ ավելացնելու կարիք նույնպես չկա։ Շատ կարևոր է, որպեսզի սկսենք մեր բաղադրատոմսերում քչացնել շաքարավազի պարունակությունը և օգտվենք բնական բաղադրիչներից։ Այսօր էլ այսքան է սիրելիներս, փորձեք և վստահ եմ դուք էլ անպայման կհավանեք իմ հետաքրքիր և համեղ փանքեյքերի նրբաբլիթների տարբերակը։ Բարի ախորժակ և վերջում ասեմ, ովքեր դեռ չեն միացել իմ ալիքին, միացեք, բաժանորդագրվեք, հետևեք իմ համեղ խոհարարական ալիքին։